Հին Կտակարանում հետաքրքիր դեպք կա։ Հրեաները հավաքվեցին, Աստծուն ասեցին, էլ չենք ուզում դու մեր թագավոր լինես, մեզ թագավոր ա պետք։ Աստված ասեց, այ որ թագավորը գա, ձեր վրա հարկ իրա դրելու, ձեզ կեղեքելու ա, այսպես անում, այնուամենայնիվ մարդիկ ասին, չէ, մեզ թագավոր ա պետք, տրվեց իրենց թագավորը։ Հիմա ընտրությունը շատ կարևոր է, գիտեք, այլ բան ա, որ մենք գնում ենք ինչ որ մեկին, ասում ենք, գիտեք, դու սրբապիղծ ես, հաջող դու գնա քո տուն, հետո ինքը ապօրինի ձևով գալիս է։ Սա երկնքում ինչ որ բան փոխում է։ Այդ երկար չի տևի։ Այլ բան ա, որ մարդը գնում է, ասում է, դու եղի մեր թագավորը։ Եվ այլ բան ա, երբ մարդը ասում է, դե ով ուզում ա լինի, ինձ համար մեկ ա։ Նա ասելով էր, էլի ընտրում ա այդ պիղծին, և նա էլ ա պատասխան տալու։